Վայրեր Սամվել Կարապետյանը 100 օր է արդեն բանտում է հայոց եկեղեցու պաշտպանության համար։ Արդար է արդյոք։ Ոչ, ես դեմ եմ Սամվել Կարապետյանի ձերբակալությանը։ Ինչու՞։ Ես որպես ինքը ինչ որ բարերար մարդ է, ինքը վատ բան չի ասել, իրա չարժե ընդհանրապես ձերբակալել։ Ու քիչ բան չի արել այսօր հայ ազգի համար, կոնկրետ Սամվել Կարապետյանը։ Իրան պետք չէր ընդհանրապես կպնել։ Նման մարդկանց չեն կպնում, նման մարդկանց շանս են տալիս այդ մարդիկ առաջ գնալու, որովհետև այդ մարդը նորից են ասում, վատ բան չէր արել։ Սամվել Կարապետյան պետք է բաց թողնել, ազատ արձակել։ Չպետք է անտեսել այդ լավ գործը, որովհետև եթե անտեսում ես, ոչ մեկ էլ չի գա քեզ օգնության։ Չեմ կարող պատասխանել հարցին։ Նման մարդուն երբեք չի կարելի բռնել։ Չէ, չէ, ամենևին չէ, նա լավ մարդ է, չի կարելի, չի կարելի, չի կարելի։ Ինչի են տենց վատ բաների հեղինակ դառնում, չգիտեմ։ Չէ, դա էլ ճիշտ չէ, դա էլ ճիշտ չէ։ Դրան, դա էլ իա լուծումը կստանա, դրական լուծում կստանա։ Չէ, իհարկե ոչ։ Ինչի՞։ Եթե դա բարերար է, մեր Հայաստան երկրին այդպես բարերարներ մարդիկ են պետք։